Counter Global ընկերության համար աշխատանքի անվտանգությունը առաջնահերթային է։ Ընկերությունը որդեգրել է զրո վնասի քաղաքականությունը, այսպիսով երաշխավորելով, որ ընկերությունը իր աշխատակիցների, այցելուների, կապալարուների և համայնքի համար ստեղծում և պահպանում է անվտանգ աշխատավայր և անվտանգ միջավայր։ Կուզեի խոսել ընկերության արժեքների մասին, որովհետև մեր ամենօրյա աշխատանքի հիմքում ընկած են մեր արժեքները։ Արժեքները 5 են, բոլորի մասին չեմ հասցնի խոսել, բայց կխոսեմ առաջին մեր գլխավոր արժեքի մասին, որն է թափանցիկ և բարոյապես ազնիվ գործելաոճը։ Ինչ է դա նշանակում? Դա նշանակում է, որ մեր ընկերության մեջ շրջանառում ենք և ներդրում ենք, աշխատում ենք թափանցիկ, բաց և բարոյապես ազնիվ գործառույթներով։ Նա մանավանդ դա վերաբերվում է աշխատանքի պաշտպանության և անվտանգության սեգմենտին և այն մարդկանց, այն պատասխանատուներին, ովքեր զեկուցում են աշխատանքի անվտանգության ցուցանիշներ։ Սա իր հերթին նշանակում է, որ մենք երբեք չենք կեղծի կամ չենք խեղաթյուրի անվտանգության արդյունքները, և ավելին դրանց մասին թափանցիկ և բաց կխոսենք ընկերության և կզեկուցենք դրանց մասին, որովհետև թափանցիկ և ազնիվ գործելաոճը մեր ընկերության առանցքային արժեքներից մեկն է հանդիսանում։ Բացի թափանցիկ զեկուցելուց և բաց խոսելուց ձախողումների մասին, ու դասեր ենք քաղում ձախողումներից և լուսաբանում ենք դրանք, որպեսզի մյուսները նույնպես դասեր քաղեն։ Այս մրցանակաբաշխությունը մեր ընկերության մասնակցության հիմնական դրդապատճառներից մեկն է, որպեսզի անվտանգության աշխատանքի տեղ անվտանգության խնդիրները լուսաբանենք և հասարակության գիտակցությունը էլ ավելի բարձրանա։ Counter Global Hydrocascade Հայաստանում բիզնես ձեռք բերելուց հետո ամենչապես ձեռնամուխ է լինում աշխատանքի պաշտպանության և տեխնիկական անվտանգության պայմանների բարելավման գործառույթների իրականացմանը։ Կարող եմ նշել, որ ի սկզբանե շատ այդ տեսանկյունից շատ վատ վիճակ է եղել ընկերությունում, բացակայել են նույնիսկ տարական սանիտարհիգենիկ պայմանները, աշխատակիցներն ապահովված չէին նույնիսկ անհատական պաշտպանության ժամանակակից միջոցներով, և կարելի ասել, այդ ուղղությամբ մեծ անելիք կար։ 2016 թվականին ընկերությունում իրականացվում է ներքին աուդիտ, աշխատանքի անվտանգության ներքին աուդիտ, որի արդյունքները կարելի ասել անբավարար էր։ Անցողի քշեմը, եթե խոսենք անցողի քշեմը, ընկերությունում դա 75% էր, բայց ընկերությունը տվյալ պարագայում ընդամենը հավաքում էր 58%։ 6 ամիս հետո նույն աուդիտը, որ իրականացվում է արդեն 2017 թվականի ամռանը, արդեն հաջողվում է ստանալ 85%, որը հստակ տեսանելի արդյունք է։ Այսօր լրանում է 600 օրը առանց ժամանակից կորստով պատահարների, որը կարող եմ ասել նախկինում Որոտան Կասկադի ժամանակ և Counter Global Hydrocascade-ի ժամանակ նման արդյունք երբևէ չի գրանցվել։ Այսօր մեր ընկերությունը մշակույթ է ձևավորում ոչ միայն Counter Global Hydrocascade-ի աշխատանքային տարածքներում, այլ նաև հանրապետության ողջ շրջանում։ Քանի որ մեր պահանջներով աշխատում են ոչ միայն մեր աշխատակիցները, այլ նաև մեր կապալարունները։